Հայերենից ինքը խոսնակ, հայերի գործընկերներ արդեն մի քանի հայտարարություններ եղան կապված էլեկտրաէներգիայի ցանկացման հետ։ Ես ցանկանում եմ խնդրին ուղղակի համակարգային անդրադառնալ, ինչու՞, որովհետև 2013 թվականին, եթե հիշում եք, մենք խորհրդարանում քննարկում էինք, լսումներ էինք իրականացնում եւ քննարկում էինք, թե ինչու է էլեկտրաէներգիան թանկանում։ Նույն պատճառաբանությունները այն ժամանակ բերվել են՝ վատ կառավարում, սակավաջրություն, ատոմակայանի սխալ ժամանակահատվածում կանգնեցնել, գողություն, թալան եւ այլն եւ այլն։ Եվ թանկացվել է էլեկտրաէներգիայի սակագինը եւ նորից արդեն 2015 թվականն է, մայիս ամիս, նորից ուզում են թանկացնել էլեկտրաէներգիան, ընկերությունը դիմել է թանկացման համար եւ նորից նույն փաստարկներն են բերում։ Այսինքն մենք խնդիրը համակարգային չենք քննարկում։ Եվ ես ցանկանում եմ վեր կանգնել նաեւ հեծերի խնդրից։ Հենց հիմա վնասով Հայաստանում աշխատում է նաև Հարավ-Կովկասյան երկաթուղին, որի վնասները Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն տարեկան փոխհատուցում է։ 13 թվականին 100 միլիոն դրամից ավել է եղել, 14 թվականին 200 միլիոնն է անցել, այս տարի 450 միլիոնի կարգի գումար է կազմում վնասների փոխհատուցումը Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հաշվին։ Այսինքն մենք որևէ քայլ չենք ձեռնարկում, այս ընկերությունները երբ որ վատ են աշխատում, մենք չենք միջամտում, չենք դիմում գլխավոր դատախազություն, ասենք ուսումնասիրեք, քրեական գործառույցեք եւ այլն, սպասում ենք այնքան ժամանակ, մինչեւ որ գան մեզ զեկուցեն, որ այդ հիմնարկը, այդ ընկերությունը, այդ ցանցերը, չգիտեմ, երկաթգիծը կամ մեկ այլ ռազմավարական կարևորություն ունեցող հիմնարկություն ծայրահեղ ծանր վիճակում է, եթե մենք գումարներ չգտնենք, վարկեր չվերցնենք, վարկեր տանք, դինը չթանկացնենք բնակության համար, մենք կունենանք լուրջ խնդիրներ։ Հիմա նույն բանը շարունակվում է։ Նախարարի շուրթերով ասվում է, որ տեղի ունեցել գողություն, պաշտոնապես հայտարարվում է, բայց չկա որևէ հետևանք այս հայտարարության։ Այսինքն քրեական գործ, քնչական խումբ, տարիներով թալանվածի հետ կապված ուսումնասիրություն, մեխանիզմների վերհանում, ես կարծում եմ առաջին քայլը պետք է հենց դա արվի, պետք է քրեական գործ հարուցվի, ես որպես իրավաբան եմ սա ասում, եւ պետք է ուսումնասիրվի վերջին 10 տարիների ընթացքում ինչ է տեղի ունեցել այդ համակարգում։ Եթե կա գողություն, ուրեմն կա գողոն, եթե կա գողոն, պետք է գողոնը վերադարձվի պետական բյուջե, եւ դրա համար չպիտի վճարեն մեր բնակիչները, մեր քաղաքացիները, մենք դրա համար չպիտի վճարենք։ Մենք ակնհայտ տեսնում ենք, այդ մարդիկ մեր կողքին են ապրում, մեր աչքի առաջ են միլիարդատեր դարձել, մենք ակնհայտ տեսնում ենք, թե թալանը ինչ ձևատեղի ունենում, ինչ մեխանիզմներով են այս մարդիկ հարստացել ու ում հաշվին։ Վերջի հաշվով սա մեր հաշվին է արվել, մեզնից է պահանջը հիմա, որ մենք վճարենք այդ թալանի համար։ Էական չէ, 16 դրամի համար են դիմել, կբանակցեն, հետո 6 դրամ կթանկացնեն, որքան կթանկացնեն, էական նայն է, որ մի դրամ էլ թանկացնեն, դա անընդունելի է եւ շատ ծանր հետևանքներ է ունենալու։ Ես պահանջում եմ, որ օր առաջ հարուցի քրեական գործ եւ մեղավոր անձինք հայտնաբերվեն եւ պատասխանատվության ենթարկվեն։ Շնորհակալություն։